Nach Պարոն Վարչապետ որպես հետպատերազմական երկրի խորհրդանի պատգամավոր ես ամաչում եմ հնչեցված ծափահարությունների համար, քանի որ ունենք հազարավոր զոհեր, չվերադարձած գերեվարված մեր հայրենակիցներ եւ դեռ չխնկարկված գերեզմաներ։ Դուք որպես վարչապետ պետք է ձեր թիմակիցներին գոնե փորձեիք սաստել։ Հիմա անցնեմ բուն հարցին։ Հարցս երկուսն են եւ կփորձեմ հնարավորինս հակիրճ ձևակերպել այն։ Քանի որ հարց բարձրացի Կոնի Գասպյանից, ապա առաջին հարցս պայմանավորված է հենց նրա կողմից նոյեմբերի 17-ին արված հայտարարության հետ, որտեղ նշվում է, որ հունիսի 12-ին ձեզ ներկայացրել է աշխարհակահաղական նոր զարգացումների համատեքստում, այնուհետև նաև անվտանգության խորհրդին, թե ինչ հնարավորություններ եւ կարողություններ ունենք պատերազմին դիմադրելու համար։ Դուք քիչ առաջ ձեր ելույթում նաև հարցականի տակ դրեցիք այս հնչեցված կարծիքը առայն, որ նման ձևակերպում կամ չի արվել, կամ արվել է այնպես, որ ձեզ մոտ ամբողջությամբ տպավորություն է ստեղծվել, որ մենք պատրաստ ենք այս պատերազմին։ Երկրորդ հարցս վերաբերում է դարձյալ նոյեմբերի 2-րդ կեսին, 17-ին Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի Ռասիա 24 հեռուստալիքին տված հարցազրույցին, այստեղ բառացիորեն կա, բայց ժամանակը խնայելու համար չեմ ուզում ցիտել, բայց բովանդակությունը ասեմ, որ հետևյալն է, որ Ռուսաստանի Դաշնության նախագահը ասում է, որ 19-ի 20-ի դրությամբ նոյեմբերի առաջարկություն է արել դադարեցնել պատերազմը, պահելով Շուշին եւ Ղարաբաղի նկատմամբ մեր վերահսկողությունը, եւ հայկական կողմից դա մերժել է։ Եվ Ռուսաստանի Դաշնության նախագահան ասում է, որ ինձ համար անհասկանալի էր, ինչու մերժեցինք, եւ հետեւաբար վերջացնում եմ հարցս, եւ հետեւաբար, երբ դուք հասկացաք, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ այդ օրերին զորքերի կամ զինված ուժերի գլխավոր գերագույն հրամանատար, ինչպես հրճակվել էր, որ մեր բանակը այլևս ի վիճակի չէ թուրք-ադրբեջանական զորքերի դեմ պայքարը շարունակելու, կռիվը շարունակելու։ Եթե դուք ամաչում եք, որ Հայաստանի խորհրդանական մեծամասնությունը հավատում է Հայաստանի Հանրապետության Արցախի ապագային, դա ձեր պրոբլեմն է, եւ ձեր շուրթերի ձեր թիմակիցներ արտահայտությունը շատ խորհրդանշանական է հնչում։ Այդ ո՞նց է եկել այդտեղ նստել ընդհանրապես։ Այդ որտեից է եկել։ Ո՞վ եք։ Ես ձեր հարցերին չեմ պատասխանում, հարկ չեմ համարում, դուք կներեք։ Եթե օգտագործում եք ձեր թիմը հարցը, դուք ընդհանրապես այդ նստած հարցալու իրավունք չունեիք եւ ձեզ ասում եմ, որ չունեք այդ իրավունքը։ Ես ձեր հարցերին չեմ պատասխանում, հարկ չեմ համարում պատասխանել, նույնիսկ չեմ լսել այդ պատասխանը։ Իսկ այո, մենք ծափահարում ենք բոլոր այն մարդկանց, ովքեր հավատում են Հայաստանի Արցախի հայ ժողովրդի ապագային։ Եվ մենք ծնկաչոք ենք հիշատակում մեր նահատակներին։ Այդ ձեր էժան գործելակերպը հղումներ անելով դադարեցրեք։ Մի հատ հիշեք, որտեղից եկեք, ո՞նց եկեք, մի հատ արագ ձեզ ինքնահայեցման ենթարկեք։